Առաջիկա համապետական ընտրություններում մեր կուսակցության, Հանուն Հանրապետության կուսակցության գլխավոր նպատակը ընդդիմափոխությունն է։ Մենք հավատում ենք, որ երկրի լավ իշխանության համար առաջին հերթին պետք է լավ ընդդիմություն։ Եթե մեքենան ունի գազ, բայց չունի արգելակ ու հայելի, վաղ թե ուշ վթարի է ենթարկվելու։ Ընդդիմությունը հենց այդ արգելակն ու հայելին է, որը չի թողնում, որ իշխանությունը շեղվի ճանապարհից, չի թողնում, որ մարդկանց վթարի ենթարկի։ Հետևաբար մեզ մի հարցրեք, ում հետ ենք կոալիցիա կազմելու։ Մեր ընտրությունն Ազգային ժողովում որակյալ ընդդիմություն լինելն է։ Ընդդիմություն, որն ամեն օր կառավարությունից կպահանջի թափանցիկություն և հաշվետվողականություն, որի ուշադրության կենտրոնում կլինի ամեն ինչ՝ Եվրամիության անդամակցության ուղին ու դրա արագությունը, դատարանների վեթինգն ու իրավապահ համակարգի մաքրումը, զտումը, գյուղատնտեսության, տնտեսության, տեխնոլոգիական ու էներգետիկ համակարգի արդիականացումը, բանակի ու դիվանագիտական ծառայության ուժեղացումն ու հզորացումը։ Ամեն ինչ սկսվում է երկրի ներսից։ Հայաստանը դրսում ուժեղ է այնքան, որքան ուժեղ են պետությունը, ինստիտուտները, քաղաքացիները։ Մեր խնդիրն է հենց այդ ուժեղ ներքին կյանքը կառուցելը։ Պետությունն ուժեղ է այնքան, որքան ուժեղ են քաղաքացիները։ Ուժեղ քաղաքացի, ուժեղ պետություն։ Առողջ քաղաքացի, ուժեղ պետություն։ Հարուստ քաղաքացի, ուժեղ պետություն։ Կրթված քաղաքացի, ուժեղ պետություն։